Ստեփանակերտի Աշոտ Ղուլյանի անվան համար երկու հիմնական դպրոցի 9-րդ B-դասարանն այսուհետ կրելու է դպրոցի շրջանավարտ, Մարտական Խաչ առաջին աստիճանի շքանշանակիր, ինչպես նաև մի շարք այլ մեդալների արժանացած 29 տարի զինվորական ծառայություն անցած փոխգնդապետ Նասոն Ալեքսեյ Հակոբյանյանի անունը։ Ծնվել է 1975 թվականի նոյեմբերի 9-ին Ստեփանակերտում, մարտական ուղին սկսել է 16 տարեկանից, միանալով Աշոտ Բեկորի ջոկատին, հետո շարունակել ծառայությունը բանակում։ Նա խիզախ հրամանատար էր, մենք լսել ենք նրա մասին, նրա կատարած սխրանքների մասին, նրա անձնվիրաբար նվիրումի մասին, հպարտանում ենք և խոնարհում, և Նելսոն Հակոբյանյանի առաջ, և բոլոր մեր հերոսների առաջ։ Այսօր սերնդե սերունդ մենք պարտավոր ենք փոխանցել նրանց անցած մարտական ուղին, նրանց հերոսական քայլը։ 22 մեր դպրոցի զոհված շրջանավարտներին մենք նվիրելու ենք դասասենյակներ։ Կրթօջախի շրջանավարտի օրինակը ոգեշնչում է այսօրվա աշակերտներին։ Ուսուցչուհին էլ դասասենյակի անվանակոչությունը հայրենասիրության յուրատեսակ դաս է համարում նոր սերնդի համար։ Վերջերս Նասոնի հիշատակին երգ է գրվել։ Նասոնի քույրը Նունե Հակոբյանյանը հուզմունքը խեղդելով թաց աչքերով հիշում է եղբոր հետ անցկացրած ուրախ ու ջերմ օրերը։ Ծանր իմ համար ոսել անցյալով նրա մասին, նրա համար հայրենիքը սրբություն էր, իր կյանքը անմնացորդ նվիրել է հայրենիքի պաշտպանությանը, մեր ընտանիքի ամենափոքր զավակն էր, միշտ շրջապատված էր ջերմությամբ ու հոգատարությամբ։ Երևի Աստված կամեցավ, որ նրան կոչենք Նելսոն, քանի որ նա ծնվել է հայրենիքի համար։ Իր կյանքի 29 տարին նվիրեց հայրենիքին։ Երբ ես նրան աշակերտեցի 4-րդ դասարանից սկսած, նա փոքրիկ, ուշադիր հայացքով, միշտ հետաքրքիր, ուշադիր լսում եմ դասերը, շատ քչախոս էր, ավելի շատ գործում էր, քան խոսում։ Չեմ կարողանում մոռանալ նրա մեղմ անուշ ժպիտը, նրա աչքերից կարծես լույս էր ճառագում, ուղղակի ջերմությունը տարածում էր իր ընկերների վրա։ Ընկերները Նասոնին ճանաչում են որպես գործին նվիրյալ հրամանատար։ Հերթական մարտական առաջադրանքը կատարելիս 2020 թվականի հոկտեմբերի 10-ին Նասոն Ալեքսեյ Հակոբյանյանը միացավ անմահների գնդին, սերունդներին թողնելով հայրենիքին անմնացորդ ծառայելու ևս մեկ օրինակ։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր Լրատվական։